Առաջին լրատվականն է եթերում, բարև ձեզ։ Հայկական սպորտը անցնող տարում մեդալների առատության ռեկորդ է սահմանել երիտասարդ ու մեծահասակ մարզիկները եվրոպական և համաշխարհային ստուգատեսներում նվաճել են 170 մեդալ, դրանցից 4-ը օլիմպիական։ 2016-ի հայ 10 լավագույն մարզիկներին շնորհավորել է հանրապետության ղեկավարը։ Նա նշել է, որ յուրաքանչյուր հայ հպարտությամբ է լցվում, երբ մեր մարզիկները մոլորակի տարբեր սպորտային հարթակներում բարձրացնում են Հայաստանի եռագույնը, հնչում է օրհներգը։ Հայաստանը դարձել է շախմատային երկիր, ասել է Սերժ Սարգսյանը։ Նախագահը անդրադարձել է նաև Հենրիխ Մխիթարյանի վերջին աներևակայելի գոլին։ Վստահ եմ, որ Հայաստանում ֆուտբոլը ապագա ունի մեծ, որովհետև այստեղ նստած Արարատ 73-ի տղաները, որոնք ուղղակի մեզ, չգիտեմ, հպարտության զգացում ներարկեցին։ Ես վստահ եմ, որ նույնիսկ երեկվա Հենրիխ Մխիթարյանի գոլը հազար երիտասարդների, երեխաների հպարտություն ուղղակի ներշնչել։ Արտուր Ալեքսանյանը, երբ որ Ռիոյում դառավ չեմպիոն, ես կարծում եմ բոլոր հայ տղաները մտածում էին, որ ինչ կլինի, Աստվածնա մի հատ էլ իրենք դառնան օլիմպիական չեմպիոն, որպեսզի այդպիսի հարգանքի եւ այդպիսի ընդունելության արժանանան։ Ես կարծում եմ, որ ընդհանրապես սպորտը, մասնավորապես հաղթանակները նաև շատ մի կարևոր հանգամանք ունեն։ Նրանք Հայաստանը, հայ ժողովուրդը դարձնում են ավելի ճանաչելի։ Ուզում եմ մաղթել բոլորիս եւ առաջին հերթին մեր մարզիկներին 2017 թվականին հաջողություն։ Հաջորդ թեմայի մասին ռուսական օդանավի կործանման պատճառը պարզվել է օդ բարձրանալուց հետո ինքնաթիռում անսարքություններ են ի հայտ եկել։ Օդաչուները սկզբում խուճապի են մատնվել, հետո փորձել են փրկել օդանավը կործանումից։ Մենք ընկնում ենք հրամանատար երկրորդ օդաչուի վերջին խոսքերն են։ Հրապարակվել է Սևծովում դեկտեմբերի 25-ին կործանված Tu-154 օդանավի սև արկղերից մեկի աուդիո ձայնագրության վերցանումը։ Պարզվել է, որ խուճապային իրավիճակ է ստեղծվել օդանավի անձնակազմի խցիկում։ Օդաչուները սկզբում կորցրել են ինքնատիրապետումը, բայց շատ արագ ուշքի են եկել ու փորձել փրկել օդանավը։ Տեղի ունեցել փակվող համակարգերի աշխատանքի խաթարում, որը հավելյալ վերելքի ուժ է ապահովում ինքնատիռին թռիչքի ժամանակ։ Օդաչուները փորձել են այդ խնդիրը լուծել օդանավի քիթը վեր բարձրացնելով, սակայն օդանավի դիրքը հասցրել են անկառավարելի վիճակի։ Փաստորեն հաստատվում է վթարի 2 վարկածը, որոնց համաձայն ինքնաթիռը կործանվել է տեխնիկական անսարքության եւ անձնակազմի սխալ գործողությունների պատճառով։ Հայտարարվել է, որ օդանավի 3 սև արկղեր հայտնաբերվել են, իսկ վթարի պատճառների մասին վերջնական եզրակացությունը կկայացնի պետական հանձնաժողովը։ Հիշեցնեմ, որ Tu-154 ինքնաթիռի կործանման հետևանքով զոհվել է 92 մարդ, այդ թվում 8 հոգանոց անձնակազմը։ Մարիամ Մխիթարյան, Առաջին ալիք։ Վերադառնանք Հայաստան, հաջորդ տարի հանրապետությունում 820 նոր աշխատատեղ կստեղծվի, հայտարարել է տնտեսական զարգացման եւ ներդրումների նախարարը։ Արդեն հայտնի է, որ Տավուշ տեքստիլ ընկերությունը մասնաճյուղ կբացի սահմանամերձ Արծվաբերդում։ 2017-ի առաջին եռամսյակում կգործարկվի կամ կընդլայնվի 7 ընկերություն, կներդրվի 3 միլիարդ դրամ։ Լրագրողների հետ հանդիպմանը Սուրեն Կարայանը տեղեկացրել է նաև, որ Հայաստանի կառավարությունը 240 միլիոն դոլարի ներդրումային ծրագրերի առաջարկներ է ստացել։ Դրանք թվով 160-ն են, որոնցից 110-ը հավաքվել են մարզեր վարչապետ Կարեն Կարապետյանի այցի ընթացքում։ Կապանում երիտասարդ մոր և նորածնի մահացության դեպքից հետո երկրի առողջապահական գերատեսչությունը կտրուկ է գործելու, հղիների բուժման ընթացքին կհետևեն միայն ատեստավորված մանկաբարձներ։ Առողջապահության նախարարը խոսել է համակարգը առողջացնելու մասին։ Սյունիքում նորածնի ու երիտասարդ ծննդկանի մահից հետո առողջապահության նախարարությունում որոշել են պարտադիր ատեստավորել մարզում ու մայրաքաղաքում ամենուր աշխատող բոլոր մանկաբարձներին։ Երկրի գլխավոր գինեկոլոգ Ռազմիկ Աշոտիչը կես տարուց արդեն իր անձնական երաշխիքով կթույլատրի բժիշկը մոտենա հղիին։ 900-ից ավել մասնագետ անցնելու են տեստավորում, անցնելու են հարցազրույցներ, նախարարության գլխավոր մասնագետեր։ Առաջիկայում հիմնավորապես կլուծվի նաև վաճառքում հանդիպող կեղծ չգրանցված դեղերի հարցը։ Կաշառքի եւ տվողն է մեղավոր եւ վերցնողը սկզբունքով այս դեպքում կպատժեն ոչ միայն երկիր բերած հաբերն ու մյուս պրեպարատները ժլատաբար չգրանցողներ կրողին, այլև այդ ապրանքը վաճառող դեղատներին։ Տուգանքը քիչ է, բանտի սպառնալիք է առաջանում։ Եթե բավական չէ տուգանքները,
հարցը կքրեականացվի։ Զննում, ախտորոշում, բուժում, բժշկի հիվանդին սպասարկելու պես 3 ամիս ինչ նախարար է նշանակվել համակարգը տնտղում են 2016-ի ամփոփիչ ասուլիսում հայտարել է Լևոն Ալթունյանը։ Ապահովագրական բիզնեսից իր հետ առողջապահություն տեղափոխված փոխնախարարն արդեն վիրահատական նշտարն առած կտրում կարում է բյուջետային ֆինանսավորումը, որ 2017-ին նույն փողով ավելի շատ մարդիկ կարողանան անվճար սպասարկվել հիվանդանոցներում։ ԿՏ, MRT եւ այլ տիպի դժվարամատչելի ծառայություններ են, այսինքն քաղաքացիները 30%-ով ավել կստանան այդ ծառայությունները։ Պետական ծառայողների սոցիալական փաթեթի շրջանակներում մոտ 20%-ով կավելանան ծառայությունները։ Պետության գումարն ուր գնաց, որ բժիշկն ինչ հիվանդի անունով դուրս գրեց, շուտով ինտերնետում բոլորը կտեսնեն, սկսում է աշխատել էլեկտրոնային առողջապահության e-health ծրագիրը։ Լևինե Բաղդասարյան, Առաջին ալիք։ Մարդու իրավունքների պաշտպանը տարեվերջան ասուլիսը կազմակերպել էր Գյումրիում, հենց այստեղից է ամենաշատ բողոքներ ստացել, բայց սա ըստ օմբուդսմենի 2016-ի ամենամտահոգիչ խնդիրը չէ, այլ ապրիլին Արցախում կատարվածը։ Արման Թաթոյանը տեղեկացրել է դեպքի առիթով Արցախի գործընկերոջը նաև միջազգային կառույցներին է նահազանգել։ Մարդու իրավունքների պաշտպանը 2016-ին մոտ 5000 դիմում բողոք է ստացել։ Բողոքների առատությամբ մայրաքաղաքից հետո Շիրակի մարզն է։ Մարդիկ բողոքում են տարբեր խնդիրներից սոցիալական, դատական, սեփականության առնչվող խախտումների թվով աչքի են ընկել ուժային կառույցները։ 625 բողոք մենք ստացել ենք ոստիկանության դեմ, քրեակատարողական հիմնարկներ 300, քննչական կոմիտե 244, դատարաններ 230, Պաշտպանության նախարարություն 225։ Մարդու իրավունքների խախտման առանձնակի դաժանության դեպքերը գրանցվել են ապրիլին։ Արցախի պաշտոնակցի հետ քննարկել են ու միջազգային կառույցների ուշադրությունը հրավիրել։ Զեկույցն էլ ՄԱԿ-ի մարդու իրավունքների գլխավոր հանձնակատարին են ներկայացրել։ Սպանություններ դաժանաբար, որ կատարվում էին հայ լինելու համար պարզապես։ Սա շատ կարևոր դիտարկում եւ մեսեջ է, որը մենք նաեւ մեր միջազգային կազմակերպություններին, գործընկերներին ենք հասցնում, անկախ տարածքի քաղաքական կարգավիճակից պետք է իրավունքները լինեն պաշտպանված։ Ռուսաստանի Դաշնությունից իրավունքների խախտման բողոք դիմումները մեծ մասամբ վերաբերում են միգրացիային։ Կան նաև հատուկ դեպքեր, ինչպիսին է Հրաչյա Հարությունյանինը։ Այս եւ նման հարցեր արդեն ռուս պաշտոնակցի հետ կքննարկեն, համաձայնագիր է կնքվել։ Իրենք դեռ որևէ երկրի հետ չունեն նման համաձայնագիր, մենք սա հերթական համաձայնագիրը չէր, այլ կոնկրետ մեխանիզմ է դրված։ Սահմանադրության որոշ լրացումներ էլ ՄԻՊ-ի գրասենյակն է առաջարկել, հետևողական պաշտպանում են զինծառայողների իրավունքները, լուրջ աշխատանք է տարվել ազատազրկված մարդկանց իրավունքների պաշտպանության գործում, վստահեցնում է Արման Թաթոյանը։ Ազատությունից զրկման ամենասկզբնական օրից քրեակատարողական հիմնարկը պետք է անձի նախապատրաստի ազատության։ Վերջ։ Եվրոպական դատարանում շուտով ներգրավված կլինեն ՄԻՊ-ի ներկայացուցիչները, մարզային ստորաբաժանումներն էլ կուժեղացնեն ու կավելացնեն։ Աննա Մարտիկյան, Մարտին Գևորգյան, Առաջին ալիք։ Միջազգային լրահոսից թուրք-ամերիկյան հարաբերություններում լարվածությունը խորանում է։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Էրդողանը հայտարարել է, որ ապացույցներ ունի այն մասին, որ Միացյալ Նահանգների գլխավոր ազդաշինքը աջակցում է ահաբեկչական կազմակերպություններին, հատկապես իսլամական պետությանը։ ԱՄՆ պետքարտուղարությունը անհեթեթ ու ծիծաղելի է համարել այդ մեղադրանքը։ Նման մեղադրանք էր ներկայացրել նաև Ռուսաստանը։ Մոսկվան պնդում է, որ սիրիական ընդդիմությունը զինված է ամերիկյան զենիթահրթիռային համալիրներով։ Վաշինգտոնը հերքել է նաև այդ մեղադրանքը։ ԱՄՆ նորընտիր նախագահ Դոնալդ Թրամփի նյույորքյան Թրամփ Թաուեր աշտարակի առաջին հարկում կասկածելի փաթեթի պատճառով շենքում տարհանում է սկսվել։ Ոստիկանությունից բացի դեպքի վայր են ժամանել նաև հրշեջ ծառայության աշխատակիցները։ Բարեբախտաբար կասկածելի առարկան մանկական խաղալիքներով պայուսակ է եղել եւ հայտարարված տագնապը չեղյալ է համարվել։ Գյումրի երիտասարդական մայրաքաղաքի բանալին հանդիսավորության փոխանցել է Չարենցավանին սպորտի և երիտասարդության հարցերի նախարարության այս ծրագրով 2016-ի ընթացքում արհեստի և արվեստի քաղաքում տեղի են ունեցել մի շարք մշակութային սպորտային միջոցառումներ։ Երիտասարդական քաղաքի փոխանցիկ կոչումը հանրապետության երկրորդ քաղաքը այս տարեվերջին էր ստացել Ստեփանավանից։ 2013 թվականին, երբ որ մենք սկսում էինք այս ծրագիրը, չէինք էլ կարող պատկերացնել, որ այն կարող է ունենալ այս կարգի նմանօրինակ հետաքրքիր զարգացումներ եւ քաղաքից քաղաք այն անցնելով պիտի հարստանար, դառնալ շատ ավելի տրամաբանական, շատ ավելի թիրախավորված եւ շատ ավելի հետաքրքիր։
Մայրաքաղաքի արձանները խելախոսների օգնությամբ արդեն կարող են խոսել։ Իմ գործընկեր Լիլիթ Դանելյանը խմբագրությունը վերադարձել շատ տպավորված։ Նա արդեն հասցրել է լուսանկարվել ամենայն հայոց բանաստեղծի եռաչափ պատկերի հետ։ Ինչպես տեսնում եք, հիմա կանգնած ենք Թումանյանի արձանի մոտ, որին փակցված են մարկերներ։ Արձանները շունչ են առնում, Արլուպա ընկերությունը ստեղծել է հավելված, որի շնորհիվ հնարավոր է տեսնել Թումանյանի արձանի եռաչափ անիմացիոն պատկերը, լուսանկարվել ու լսել նրա ձայնը։ Աշխատեցեք ձեր սրտերը պահել մաքուր ու լիքը ամենալավ ու ամենաբարի զգացմունքներով։ Սմարթ սարքով, հեռախոսով, պլանշետով Սպենդարյանի արձանի պատվանդանին ամրացրած հատուկ նշանի սքանավորմամբ երևում է եռաչափ անիմացիոն պատկերը ու հնչում երաժշտությունը։ Նոր տեխնոլոգիաներով մշակույթը ավելի հասանելի ու հրապուրիչ դարձնել երիտասարդներին եւ մեր երկիր ժամանած զբոսաշրջիկներին։ Սա է մշակույթի նախարարության եւ Արլուպա ընկերության համագործակցության գլխավոր նպատակը։ Սա մեր հայտարարած ՏՏ ոլորտի միաձուլումն է մշակույթին, ինչը կարծում եմ բերելու է իր դրական արդյունքը։ Լրացել իրականությունը բերում է տեսնելու այն, ինչը որ չէր կարելի տեսնել անզեն աչքով։ Armculture AR հավելվածն անվճար հասանելի է Google Play Market-ում, շուտով նաև App Store-ում։ Առայժմ մենք սահմանափակվել ենք այս երկուսով։ Մեր քաղաքում մեր կողքին ապրող արձանները հավելվածի շնորհիվ կկենդանանան արդեն 2017 թվականին։ Լիլիթ Դանելյան, Տիգրան Բաբայան, Առաջին ալիք։ Եվ վերջում մակեդոնացի ջրասուզակները 15-րդ տարին անընդմեջ նոր տարին վաղաժամ դիմավորում են Օհրիդ սառցակալած լճում, դրա հատակին տեղադրելով զարդարված տոնածառ։ Այս յուրօրինակ նախաձեռնության նպատակը ծանր հիվանդությամբ տառապող երեխաների ամանորն ու սուրբ ծնունդը յուրահատուկ կերպով շնորհավորելն է։ Առաջին լրատվականի հաջորդ թողարկումը ժամը 17-ին է։ Ցտեսություն։